Fortuna Yetherum Laratvutyan Jame duk ditum ek Molorak-i himnakan thogarkuma barev tses. Եվ այսպես տեղի է ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստը, օրակարգի առավել առանցքային հարցերի մասին Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստի օրակարգում ընդգրկված էր 5 հարց։ Հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը Լոռու փոխմասպետ Արսեն Դարփինյանին Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի հաշմանդամների և տարեցների հիմնահարցերի վարչության առաջատար մասնագետին, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող ՀԿ-ների ներկայացուցիչներին և սոցիալական կազմակերպությունների անդամներին ներկայացրեց 2016 թվականին հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում կատարված աշխատանքները։ Ջաղինյանը առանձնացրեց սպորտի բնագավառում գրանցած հաջողությունները, նշեց, որ այս տարի հանրապետությունում լավագույն մարզական ընտանիք է ճանաչվել Սպիտակցի Ստասիկ Նազարյանի ընտանիքը, խոսեց նաև խնդիրների մասին։ Ընդհանրապես տեղաշարժի հետ կապված ես նույնիսկ ներկայացրել եմ, որ մեր ուրեմն քաղաքներում և ընդհանրապես քաղաքներում մատչելիությունը պատշաճ մակարդակի վրա չէ, այսինքն բորդյուրային այդ եզրակարերի բարձությունը և ընդհանրապես այդ ուրեմն թեքահարթակների կառուցումը, ընդհանրապես այս բոլոր հարցերը այնքան բարձր մակարդակի վրա չեն, որոնք պետք է լուծվեն։ Առաջնային խնդիրներից է աշխատանքի հարցը։ Հայաստանի զբաղվածության գործակալության վանաձորի կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը նշեց, որ այս տարվա ընթացքում Լոռու մարզում աշխատանքի է տեղավորվել 863 մարդ, որոնցից 103-ը հաշմանդամություն ունեն։ Առաքելյանի խոսքով գովելի այն փաստը, որ այս խնդիրների վերացման ուղղությամբ աշխատում են նաև հասարակական կազմակերպությունները։ Կա զբաղվածության պետական մի շարք ծրագրեր և կարելի ասել, որ բոլոր ծրագրերը իրանք ստեղծում են որոշակի երաշխիքներ աշխատաշուկայում անմարդյունակ անձանց աշխատանքի տեղարման առումով, և այդ երաշխիքները հիմնականում գործատունային խրախուսելու առումով է։ Իհարկե աշխատաշուկայում անմարդյունակ անձանց մեջ հաշմանդամները ունեն իրենց ուրույն տեղը, նրանք նույնպես անմարդյունակ են համարվում, և մեր խնդիրներից մեկը, որպեսզի ավելի շատ հաշվանդամ մարդիկ ներգրավենք անմարդյունակության ցուցանիշների մեջ։ Աշխատանքի խնդրի և նոր աշխատատեղերի ստեղծման հարցերը որոշ չափով լուծվում է նաև հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ-ի կողմից։ 2016 թվականի ընթացքում կազմակերպությունը համագործակցել է միջազգային մի շարք կառույցների հետ, այդ թվում ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի, Առաքելություն Արևելք մարդասիրական կազմակերպության և այլն։ ՀԿ-ի նախագահ Անուշ Ասլանյանը նշեց, որ համագործակցությունների արդյունքում ստացվել է Together for Armenia web հարթակը, որի միջոցով Լոռու մարզը հրավիրվում տարբեր մասնագետներ, ովքեր օգնում են կազմակերպության անդամներին ավելի լավ ինտեգրվել հասարակությանը։ Բացի այդ, ստացվել է ևս մեկ կայք, որ միջոցով հաշմանդամություն ունեցող անձին հեշտությամբ կարողանում են աշխատանք գտնել Լոռու մարզում, ինչպես նաև ամբողջ հանրապետությունում։ Գործազրկությունը և ընդհանրապես զբաղվածության խնդիրը դա 1-2-3 կազմակերպության լուծելու խնդիր չի, դա համատեղ ուժերով լուծվող խնդիր է, և շատ ողջունելի է, որ գոյությունը այդպիսի կարգ, որտեղ տեղադրված է նաև թափուր աշխատատեղերի մասին ազատ ինֆորմացիա, այսինքն յուրաքանչյուր գործատու կարող է մատնել և իր տեղեկությունը տրամադրել այդ կայքում, և միաժամանակ նաև աշխատանքընտրողը կարող է ներկայացնել իր ռեզյումեն։ Չնայած իր բազմաթիվ հաջողություններին, հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ-ն ունի որոշ խնդիրներ, ամենակարևորը տարածքի հարցն է։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ այդ հարցը կքննարկվի համայնքային իշխանությունների հետ։ Տարածքի խնդիր բարձրացրեցին, տեսնենք ինչպես կընթանա, կաշխատենք ուրեմն մարզպետի գլխավորությամբ հարցերը լուծել։ Ստեփանավանում գործող լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանն էլ ներկայացրեց կազմակերպության ամառային ներառական ճամբարի գործունեության մասին, նշեց, որ ճամբարին մասնակցում են Հայաստանի տարբեր մարզերի բնակիչներ, ինչը լավ հնարավորություն է նախ և առաջ փորձի և գիտելիքի փոխանակման համար։ Սուրեն Մաղաքյանը հավելեց նաև, որ ներառական ճամբարը իրականացվում է կառավարության ֆինանսավորմամբ։ Լիարժեքյան հասարակական կազմակերպությունը մտա պետական ծրագիր, այսինքն ինչպես Սուրեն ներկայացրեց, արդեն ունենք այուն ֆինանսավորման նախկյուր, աշխատանքները լավ են գնում,
բավական հաջող։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչ Հայկ Մկրտչյանը մասնակիցներին ներկայացրեց հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների տարվա 2016 թվականի ընթացքում իրականացված եւ նախատեսվող միջոցառումները։ Այս տարի իրականացվելու է մոտ 3 տասնյակ միջոցառում, որն իր ներդրումն է ունենալու խնդիրների վերացման, նոր աշխատատեղերի ստեղծման, հասարակական կյանքը ակտիվացնելու ուղղությամբ։ Գիտեք, ստեղ ծրագրեր են, որոնք օրինակ օրենսդրական դաշտի փոփոխություն են ենթարկում, որը իհարկե ամբողջ Հայաստանի համար է, այսինքն մարզ-մարզ դրանք առանձնացնել հնարավոր չի, որտեղ սա հա օրենսդրական փոփոխություն բոլորի համար է, նաև այդ թվում հաշմանդամության ոլորտում օրենսդրական փոփոխությունը դա մի մարզով չի համապատասխան, սա նույնպես մի եւ իրազեկման եւ հանրային պաշտպանության միջոցառում կլինի, հաշմանդամություն ունեցող անձանց էլ կխթանի սեփական հա իրենց կամքի ուժով ներառվելու հասարակության, որտեղ այդ կարծրատիպը մեր հասարակության մեջ կա եւ ընտանիքի անդամներ եւ հաշմանդամություն ունեցող անձինք, ովքեր չեն հավատում իրենց ուժերին։ Միջոցառումներից մեկը կմեկնարկի օգոստոսի վերջին, այն կազմակերպել է սպորտի նախարարությունը։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովը վստահ է, որ այս տարի մրցումներին մարզիկները ավելի լավ են հանդես գալու։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Ֆորտունայի եթերում շարունակվում է Վանաձորը սրտում հերոստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Արման Վերնեցյան։ Հայրենասիրությունը չպետք է տեղայնացնել, հայրենասիրության հիմքերը պարզապես պետք է փնտրել այնտեղ, որտեղ ծնվում ու դաստիարակվում է մարդը։ Եթե մարդը իր ծննդավայրը չի սիրում, չի կարող սիրել և հայրենիքը։ Մեկն առանց մյուսի առ ոչինչ է, սա եւս բնության օրենքն է։ Վանաձորը հայրենասերների քաղաք է, Վանաձորը քաղաք է, որտեղ սերունդների դաստիարակությունը յուրաքանչյուր ընտանիքում, բակում, մեծ ու փոքր կրթօջախում առաջնային է։ Հայեցի դաստիարակությունը պարտք, որը պատասխանատվությամբ կրում են մեր օրյա մտավորականները, ովքեր մնում են հայրենիքում, որովհետև գիտեն դրա արժեքը, մնում են իրենց քաղաքում, որովհետև ծառայում են այդ քաղաքին, ծառայում են գիտելիքով, ծառայում են ապագային, որը առավել լավը դարձնելու համար պետք է պարզապես մնալ։ Մենք խրամատներում ճակատ տալով կպահենք պետությունը, բայց ակամա հեռանալով արդեն այս խաղաղ կյանքից, հայրենիքը թողնելով, այդ ժամանակ պարտություն կգրենք։ Ես ուզում եմ, որ վանաձորցին չհեռանա Վանաձորից, հայաստանցին չհեռանա Հայաստանից։ Իսկ եթե չենք հեռանում, ուրեմն պետք է փնտրենք ու գտնենք մեր առաքելությունը, ուղղակի կամ անուղղակի ձևով նպաստենք քաղաքին, չակնկալելով ոչինչ ավելին, քան տերը լինելու հպարտությունը։ Մի հարցրու, թե քո քաղաքը ինչ կարող է անել քեզ համար, այլ ասա, թե դու ինչ կարող ես անել քո քաղաքի համար։ Դա ես կարծում եմ, եթե կյանքի բանաձև ընտրի յուրաքանչյուր ոք, ապա այդպես և քաղաքը կշահի, և յուրաքանչյուր մարդ։ Այնպես որ ձեր հարցի պատասխանը հենց այդ էր, որ ես, այո, ես ուզում եմ հավատալ, որ ես ի վիճակի եմ Վանաձորը սրտումս կրել։ Վանաձորցին պարտավոր է հավատալ, որ այո, ի վիճակի է Վանաձորը սրտում կրել։ Վանաձորցին առանց Վանաձորի անհայրենիք է, Վանաձորն առանց Վանաձորցու հայրենիք չէ, այլևս։ Պետք է դու արժանի լինես Վանաձորը քո սրտում ունենալու։ Այնքան մեծ սիրտ ունենաս, որ կարողանաս տեղավորել Վանաձորը քո սրտում։ Այսինքն, այսպես բան հավակնոտ կարող է թվալ Վանաձորը, պետք է արժանի լինես, որ Վանաձորը կարողանաս տեղավորել քո սրտում։ Վանաձորը քեզ տեղավորել է իր մեջ, դու էլ պետք է կարողանաս քո մեջ տեղավորես Վանաձորը։ Եվ ինձ համար Վանաձորը
ամեն ինչը։ Արման Բերնեցյանը ծնվել է 1979 թվականին Գիրովականում մանկավարժի ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմաշխարհագրական ֆակուլտետի պատմության բաժինը, որն ավարտել է գերազանցության դիպլոմով։ Ուսանողական տարիներին ակտիվորեն ներգրավված է եղել երիտասարդական հասարակական գործունեության մեջ։ 1999 թվականին հիմնադրել եւ գլխավորել է Վանաձորի քաղաքային ուսանողական խորհուրդ կազմակերպությունը, որը ներառում էր այդ ժամանակ քաղաքում գործող բոլոր բարձրագույն եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների ուսխորհուրդները։ 2001-2003 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում որպես դասակի հրամանատար։ Հենակետի պատասխանատուի պաշտոնով մարտական հերթապահություն է կազմակերպել հայ-ադրբեջանական սահմանային հատվածներից մեկում։ Զորացրվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորի սպայի կոչումով։ 2003 թվականից նախ մանկավարժություն, ապա պատմություն է դասավանդում Վանաձորի պետական համալսարանում։ Դեռևս ուսանողական տարիներից հեղինակել է մի շարք գիտական և հրապարակախոսական հոդվածներ։ Այժմ աշխատում է Արցախյան շարժմանը նվիրված մենագրության վրա։ Անցել է մի շարք մասնագիտական վերապատրաստումներ, այդ թվում Միացյալ Նահանգներում։ Գիտամանկավարժական գործունեությանը զուգահեռ երբեք չի դադարել զբաղվել հասարակական քաղաքական գործունեությամբ։ 2007 թվականից անդամակցել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Բերնեցյանը իր ողջ գիտակից կյանքը համարում է ծառայություն առանց կեղծիքի, կյանք, որը մտավորական է ապրել է փորձելով ոչինչ պակաս չանել։ Նվիրումը պետք է լինի ամենածոր 18-րդ դարի ֆրանսիական գործիչներից մեկը ասում էր՝ հայրենիքի համար եթե պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված։ Դա կարող է թվալ մաքսիմալիզմ է, բայց եթե Վանաձորի քաղաքի համար ես նաև այդպես եմ բանում։ Պատկերացնում բնաբան, եթե ինչ-որ բան պակաս է արված, ուրեմն ոչինչ չի արված, ամեն ինչ պետք է անես, այն ինչ որ քո ձեռքից կգա։ Ես կրկնում եմ, կարևորը, որ կեղծիկ չլինի, կարևորը գլուխ պահել չլինի։ Հայաստանի պետականությունը հիմնված է առողջ տարերի վրա, ասում է Բերնեցյանը։ Խնդիրները գուցե հենց նրա համար են, որ մարդը շեղվի իրական առաքելությունից, բայց պետք է հիշել, որ Վանաձորի հետ անդառնալի ոչինչ չի պատահել։ Վանաձորցին կարող է լուծել խնդիրները։ Պարզապես Վանաձորը պետք է սիրել բարձրաձայն, վարակիչ սիրով։ Համենայն դեպս խնդիրներ մենք ունենք, որոնք սակայն լուծելի են, փառք Աստծու, այնպիսի խնդիրներ չեն, որոնք որ այլևս անդառնալի սխալներ, կորուստներ եւ այլն։ Մնում է ուղղակի հավաքվենք, ես սիրում եմ այդ խոսքը ասել, թևքներս քշտենք ու անցնենք գործի, փոխանակ, ինչ ասեմ, ես մի խոսք կարող որ այդ շատ համամիտ եմ, հատկապես ես եթե փորձում եմ ինձ ներկայացնել իբր, այսպես ասեմ, մտավորականության, մտավորականը պետք է լինի առողջ քննադատող, բայց նվնվացող չլինի, մտավորականը վհատվող պետք չլինի, որպեսզի վարակի նաև մնացածին, թե չէ վհատվելով ամեն ինչ սև է, ամեն ինչ բան է, այդպես դա ճիշտ չեմ համարում, դա ճիշտ չեմ համարում։ Այն կան եւ ամենակարևոր բանը, այս հանրապետությունը ունի շատ առողջ կենսունակ տարեր, որի վրա պետք է կառուցել ամենալավը։ Իսկ ասածս նորից եմ կրկնում, մեր կապարանոցի, որովհետեւ այս հանրապետությունը 25 տարվա մեջ արդեն որ երրորդ մարտա հարավերն է կարողանում դիմակայել, անգո մեռած ոչ մի կենսունակ տար չունեցող պետությունը, որը փորձում են մեզ շարկել այդ, էլ եմ կրկնում, հիմքից սխալ, հիմնի վեր սխալ այդ միտքը, դա կրկնում եմ սխալ է, որովհետև այս հանրապետությունը ունի, այս պետականությունը իր հիմքում ունի շատ առողջ տարեր, որոնց վրա պետք է կառուցել դրականը, հենվելով դրականի վրա, թե չէ բացասվելով միայն այսպես մերժելով նիհիլիզմով ոչինչ նորը չի կառուցվի։ Պետականության հիմքում ընկած առողջ տարերից մեկն էլ միասնականությունն է։ Պատերազմում հաղթում է բանակը, ոչ թե զինվորը, իսկ հաղթանակը բոլորինն է, առաջին հերթին մարտնչող զինվորինը։ Ասում են ժողովրդական զանգվածները անթիվ զրոներ են եւ նրանք որակ են կազմում, երբ նրանց դիմացը կանգնում է միավորը, մեկ միավորը։ Հիմա եթե փորձեմ այսպես մի քիչ տեղայնացնել, չմերժելով անհատականությունը, չմերժելով անհատի դերը, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ ժողովրդից դարերով եկած հայտնի բան հավաքական ուժի մասին, այդ որը հանճարեղորեն ձևակերպեց վերջնական տեսքի բերեց Երիշե Չարենցը, ոչ մի ուժ չի դիմանա, եւ անհատի եւ թիմի հաջողված
համագործակցության արդյունքում նույնիսկ ֆանտաստիկ արդյունքներ կարող են բերել, այնպես որ անհատը եւ թիմը դրանք անբաժանելի իրողություններ են։ Մարզպետի հանձնարարության մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը Տաշիի և Ստեփանավանի տարածաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ անցկացրած աշխատանքային խորհրդակցություն։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրման գործընթացի մասին հարց նորակարգում առաջինն էր։ Գործուցիչ չեն։ Ընդհանրապես ամսի 12-ի դելությամբ, երբ որ նայում ենք, համայնքներ ունենք, որ ծրարական մուտքում Վարդաբլուր, Ամրակից, Կողես, Հողի արկի գծով համայնքների սկալի մասը, Կուրթան, Վարդաբլուր, Գյուլաքարակ, Կյարկյար, Ամրակից, Ատնախփյուր, Ագարակ, Յաղտան, Կողես։ Երեք մարզպետի մոտ աշխատանքային խորհրդակցության ժամանակ էլի համայնքներով նայել ենք մենք 7 ամսվա ցուցանիշները, ամփոփը 7 ամսվա չկա, բայց 8 ամսվա կտրվածքով օգոստոսն էլ հետ է, մենք ունենք ուրեմն պակասող գումարների թվերը։ Ստեփանավան քաղաքը 5.300.000 դեռ հավաքագրել ունենք օգոստոս ամիսը կատարելու համար, որից 2.000.000 գույքի հարկ, 323.000 հողի հարկ, տեղական տուրք 254.000, 1.141.000 վարձակալություն, որ 8 ամսվա ցուցանիշները կատարվեն։ Համայնքի ղեկավարների եւ համայնքային ծառայողներին ԱՄՆ-ի արձակուրդի տրամադրման գործընթացի համայնքներին հատկացվող աշնանացան ծրոյնի առաջին վարտադրության սերմացուի պահանջարկի եւ բերքահավաքի, նաեւ գյուղատնտեսներին պետական աջակցությամբ տրվող պարտանյութի սերմացուի ու դիզվառելիքի համար կատարվող վճարների ընթացքի մասով հարցերը եւս զորակարքային էին։ Որ ստացել է աշնանը, շուտ փակեք այդ գումարները, որովհետեւ ինչև գումարները չփակենք, մեզ մեր մարզին առաջի վերարտադրանք ծորեն չպետք է սերմացուն։ Սերմացուն լինելու առաջի վերարտադրանքը լինելու է մեծամասամբ Ռուսաստանից, որ ընդդեմից են բերելու, որովհետև այս տարի մենք չունենք, չէ՞, այլիտա սերմացում։ Հողի և գույքի խոշոր 500.000 և ավելի պարտք ունեցող հարկատուների հետ տարվող աշխատանքների մասով ևս քննարկումներ եղան։ Հարտակնախորհրդակցությունը խոսվեց նաև աղբահանության և ճանապարհների եզրերի մաքրման աշխատանքների, տեղեկատվական համակարգերի ներդրման, համայնքների կայքեջերի արդյունավետ շահագործման մասին։ Հնչեցին նաև առաջարկություններ մարզխորհրդի անցկացման ձևաչափի հետ կապված, նոր ուսումնական տարվա մեկնարկին ևս անդրադարձ կատարվեց։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր։ Լոռու մարզում բերքահավաքը ակտիվ ընթացքի մեջ է, Անի Հարությունյանն է ծանոթացել ստեղծված իրավիճակին։ Ինչպես ամբողջ հանրապետությունում, մեր մարզում ևս արդեն իր ընթացքի մեջ է բերքահավաքը։ Կառավարության կողմից տրամադրված մատչելի ազոտական պարարտանյութի շնորհիվ այս տարի հացահատիկի և գարուբերքը արդարացված բարձր քանակությամբ գյուղացին տուն կտանի։ Ի ուրախություն գյուղացու տարին աչքի ընկնում ստացվող առատ բերքով, ինչը պայմանավորված է եղանակային բարենպաստ պայմաններով։ Թումանյանի տարածաշրջանում արդեն ավարտվել է հացահատիկի բերքահավաքը, իսկ Տաշիրի և Սպիտակի տարածաշրջաններում դեռևս ընթացքի մեջ է։ Լավ բերք ենք սպասում այս տարի։ Թումանյանի տարածաշրջանում արդեն վերջացել է աշնանացան աշնանահավաքը, և այնտեղ
բերքի առումով ես կասեի, որ շատ հաջող բերք ենք ստացել, մի հեկտարի 35 ցենտներ ծորեն ենք ստացել, գարու մասին կարող է ասել, որ մի հեկտարի ստացել ենք մոտ 29-30 ցենտներ, դա իմ կարծիքով լավ բերք է մեր մարզում։ Ամբողջ մարզում մոտ 403 տոննա աշնանացան սերմնացու է բաշխվել, որը եւ իրեն արդարացրել է, ինչը մեծապես կապված է ճիշտ մշակման եւ տեխնոլոգիայի պահպանման հետ։ Անցյալ տարվանից ավել այդ կլնի աշնանացան ծորենի բերքատվությունը, կարող բերքատվությունը ելի եմ կրկնում, որովհետեւ այս տարի մենք շատ հաջողակ սերմացուն ենք բաշխի գյուղացիներին, և բոլորը գոհ էին, կարանը ցանկի ժամանակ և աշնանացանը էլի առաջի վերարտադրանք ենք տվել, ոչ 403 տոննա ամբողջ մարզին բախշել ենք աշնանացան առաջին վերարտադրանքի, հենց այդ սերմացում երևի իրեն արդարացրել է, և կապված է դա լավ կուլտիվացիայի, լավ վարի տեխնոլոգիան պահպանելու գործունեությունը։ Չնայած դեռևս վաղ է խոսել կարտոֆիլի բերքահավաքի մասին, սակայն անձրևաշատ եղանակը դրական ազդեցություն է ունեցել բարձր բերքատվության վրա, իսկ կարկտահարության դեպքերի սակավությունը ավելի քան ուրախալի է։ Նախորդ տարվա հետ համեմատական անցկացնելիս արդյունքները գոհացուցիչ են, նշեց Լոռու մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Կարտոֆիլի հավաքումը դեռևս այդքան աշխոշ վիճակում չի, որովհետև նորեն սկսել է կարտոֆիլի բերքահավաքը, էլի բերքը շատ լավ է, որովհետև այս տարի շատ անձրևներ է եկել, և այդքան է դժգոհ չենք, անցյալ տարվանից իսկականից լավ է։ Վաղ է խոսել նաև բերքի իրացման խնդրի մասին, քանի որ բերքահավաքը դեռևս ընթացքի մեջ է։ Այս տարի բերքի քանակը գոհացուցիչ է, իսկ գյուղացին լիահույս է, ի վերջո ամբողջ տարվա կրտնաջան աշխատանքը կարդարացվի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 13, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 19, ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 15, ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 15, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը սպասվում է 18, ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 21, ցերեկը մինչև 35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 20-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին գլինի մինչև 7 մետր վայրկյան արագությամբ օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում 1-2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։